93 հազար դոլարով երկսենյականոց բնակարանի վաճառք եմ բերել Աջափնյակ համայնքում, շատ բարձր, 20-րդ հարկ, վերջի հարկ չի, 21 հարկանյան շենքը, հանձնած է շահագործման, վկայականները կա, ապրում են։ Շենքի տակ սուպերմարկետ, մանկապարտեզ, վարսավիրանոց, ամեն ինչ կա, գնելու հաջորդ օրվանից կարաք ռեմոնտ անեք ու գաք ապրեք։ Սա բարձրանում նկարը նայեք։ Այս 62 քառակուսու մետրի մեջ ինչ իդեալական պրոյեկտ է ստացած։ Ուրեմն ինչ կարանք անենք։ Այս պատը սենց քանդում ենք, այս հիմնական պատ չի։ Ու զալը ունենում է երկու պատուհան։ Կամ կարող ենք մի հատ էլ փոքր ննջարան ստանանք, կամ առանձին խոհանոց ստանանք։ Ամեն դեպքում հնարավորությունները շատ կան։ Իրա զավասկոյ պրոյեկտը խոհանոցը տված է ստեղ։ Բայց մենք ստեղ սարքում ենք զգեստապահարան, ահագին մեծ։ Ստեղ մի հատ հսկայական սանհանգույց է, դարի մը չափսն է։ Հսկայական սանհանգույց է մի հատ։ Այս պատը նաև կարանք քանդենք, հիմնական պատ չի։ Հիմնական պատ տան ներսում չկա, սա կարանք անենք, նորից ձևափոխությունը անենք։ Հիմնական ննջարանը, երկու սենյակի համար երկու սանհանգույցը ինձ թվում է շատ է, կարա ծառայ որպես զգեստասենյակ։ Ամեն դեպքում սանհանգույցի կոմունիկացիաները կան ներսում։ Ստեից երևում է Վահագնի թաղամասը, դիմացը լրիվ բաց է, արև կողմը, արի մի հատ տեսարանը նայի, նայ, Վահագնի թաղամասը, այսպես դեմ դիմացն է։ Նազարբեկյան թաղամաս, 20-րդ հարկ, 62 քառակուսի մետր, ավարտական ունի, կոմունալները կա, շենքում ապրում են։ Գնելու հաջորդ օրվանից կարող է սկսել վերաներոքման աշխատանքները։ Գինը 93 հազար դոլար։